Vor hakusti եւ նորաձևության ոլորտի տեղական ընկերությունները կարողանան եվրոպական շուկայում ճիշտ ներկայանալ միջազգային առևտրի կենտրոնը, հակուսի եւ ագրոբիզնեսի կայուն արժեշղթաների կառուցում Հայաստանում ծրագրով նրանց համար կազմակերպել է հնգորյա դասընթաց։ Նախորդել է դասընթացին այցելությունները կազմակերպություններ, ավելի շատ ուսումնասիրվել է եւ տեղում տրամադրվել է խորհրդատվություն, թե ինչպես իրենց բրենդը կայացնեն, ինչպես շուկայում դիրքավորվեն, ինչպես ավելի ճիշտ թիրախային շուկաներ վերցնեն։ Դասընթացին մեծ ուշադրություն է դարձվել ապրանքանիշի ստեղծմանը, հավաքածուների մշակմանը, արտապատվիրակմանն ու արտաքին շուկայի վաճառքի եղանակների։ Նորաձևության ոլորտի խորհրդատու փորձագետ Անուշ Գասպարյանը կարևորում է ճկուն միտք ու ռազմավարություն ունենալը։ Այսօրվա բիզնեսի միջավայրում կարևոր է խնայել ժամանակը արագ հարմարվել և համահունչ լինել ոլորտի միտումներին։ Այս օրերին աշխատել են գործարանների ապրանքանիշերի ներկայացուցիչների և դիզայներների հետ։ Դասընթացները պրակտիկ են ինտերակտիվ քննարկումներով։ Դասընթացին ներգրաված են նաև ոլորտային ծառայություններ մատուցող ընկերություններ, մասնավորապես Space59-ի ներկայացուցիչները ծրագրով ստացած գիտելիքներն ու փորձառությունը հետագայում կփոխանցեն սաներին։ Ի դեպ, դասընթացների տեսագրությունը կտրամադրվի ուսումնարանների։ Հաջորդ քայլը լինելու է արդեն կազմակերպությունների հետ անհատական աշխատանքը, որպեսզի ունենան իրենց հավաքածուները և արդեն ցուցադրվեն միջազգային հարթակներում։ Նորաձևության ոլորտը շատ արագ է փոխվում, հավաստիացնում է թեթև արդյունաբերության վարչության ղեկավարը։ Հետևաբար միայն շնոր ու ստեղծարար միտք ունենալը բավարար չեն, մրցակցությանը դիմակայելու համար արտադրողները պետք է տիրապետեն ժամանակակից տեխնոլոգիաներին ու ունենան ռազմավարական մտածողություն։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարությունը մշտապես աջակցում է ոլորտի արտադրողներին, որպեսզի բարձրացնի նրանց մրցունակությունը թե ներքին և թե արտաքին շուկաներում, և մենք միշտ պատրաստ ենք լինելու մեր արտադրողների կողքին, և հուսով ենք, որ այս դասընթացը մեր նորաձևության ոլորտի արտադրողներին կոգնի ավելի հստակ և ավելի ճշգրիտ բրենդավորվել շուկայում։ Սաթենիկ Խոշոյանը հայաստանյան առաջատար ընկերություններից մեկն է ներկայացնում։ Ասում է, փորձագետների հետ աշխատելով սովորել է կազմել ու առաջնորդվել գործողությունների պլանով, կանխելով հնարավոր խնդիրները։ Մեր երազանքներն ու նպատակները շատ ավելի մեծ են ու ամփոփող սկսած առաջի օրվանից, դա է ներկայացնել հայկական արտադրանքը միջազգային շուկայում հնարավորինս բարձր որակով, այսինքն արտադրված է Հայաստանումը, լինի մեզ համար հաջողության ցուցանիշ ոչ միայն Հայաստանի սահմաններում, այլ նաև Հայաստանից դուրս։ Եվրամիության ֆինանսավորմամբ թեթև արդյունաբերության արտահանման խթանման ուղված այս ծրագրով դասընթացի մասնակիցները կմեկնեն Փարիզ մասնակցելու Who's Next միջազգային ցուցահանդեսին։ Ծաղկանուշ Միրզոյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։